Ողջույն, այսօր մեկնարկելու ենք մեր կարճ, բայց շատ էֆեկտիվ մարզումը։ Այսօր մարզելու ենք մեր ոտքերը և նստամկանները։ Կատարելու ենք 6 վարժություն 3 շրջանով։ Սկսեցինք։ Առաջի վարժությունը մեզ մոտ կքանիսն է, ոտքերը դնում ենք լայն ուսերի լայնքով, ձեռքերը դիմացում, կատարելու ենք կքանիս, ներքևի հատվածում մնալու ենք 3 վայրկյան։ Սկսեցինք, գնացինք, իջնում ենք ներքև, 3, 2, 1, բարձրանում ենք վերև ու այսպես անընդհատ, ներքևում մի պահ ստոպ մնալով։ Հաշվարկով 3, 2, 1։ Կարող եք ձեր մտքում հաշվել ու մնալ ներքևում։ Այստեղ շատ կարևոր է, որ ձեր որովայնը լինի լարված, որովայնի մկանները լարում ենք, արդեն մնացել է կեսից քիչ։ Ու շնչառությունն է կարևոր, շնչում ենք ներքևում, արտաշնչով բարձրանում ենք։ Շարունակում ենք։ Ցույց եմ տալիս կողքից։ Ընտիր, ավարտեցինք։ Մեր հաջորդ վարժությունը նորից կքանիսն է, բայց հետ քայլով։ Դրա համար կանգնելու ենք գորգի երկայնքով, ձեռքերը դիմացում ու հերթով աջ ոտքը, ձախ ոտքը քայլ ենք անելու դեպի հետ ու կքանիստ ենք։ Շնչում ենք խորը շունչ, արտաշունչ, հանգստացնում ենք մեր սիրտը ու սկսեցինք։ Գնացինք ձախ ոտքը դեպի հետ, կքան նստեցինք, բարձրացանք։ Աջը դեպի հետ, կքան նստեցինք, բարձրացանք։ Շնչառությունը շունչ, արտաշնչելով վերև։ Այստեղ կարող եք ծունկահատակին կպցնել, բայց չդնել ու չթողնել։ Այսինքն ձեր քաշը չդնեք հատակին։ Մնացել է կեսից քիչ, չենք հանձնվում, շարունակում ենք։ Հայացքը շարժման հետ, դեպի առաջ ու ներքև, այսպես գլուխը չենք գցում, պահում ենք ներքևում։ Վերջինը, ընտիր, շնչում ենք խորը շունչ, արտաշնչով թուլանում ենք։ Հաջորդ վարժությունը նստատեղի վարժություն է, որը կատարել ենք պառկած մեջքի վրա, ոտքերը ծալված, ձեռքերը կողերով, նստատեղը բարձրացնելու ենք վերև, վեր ոտքերը սեղմելով հատակին։ Գնացինք, շունչ, արտաշնչով բարձրացնում ենք, 3 վայրկյան պահում ենք, իջացնում ենք ներքև, նորից շունչ, արտաշնչով բարձրացնում ենք, 3 վայրկյան պահում ենք, իջեցնում ենք։ Ու այսպես մեր մտքում հաշվելու ենք. 3, 2, 1, իջացրինք։ 3, 2, 1, իջացրինք։ Մնացել է կեսից քիչ, շարունակում ենք։ Շնչում եք խորը, քթով ու արտաշնչում բերանով։ Ես խոսում եմ, չեմ հասցնում շնչել, բայց դուք կհասցնեք։ Վերջինը։ Հոյակապ։ Մնում ենք այս դիրքում, քանի որ հաջորդ վարժությունը նույնպես այս դիրքում է, պարզապես վերևում 3 հաշիվ ոչ թե ստոպ ենք պահելու, այլ զսպանակներ ենք անելու։ Հիմա ցույց կտամ։ Շնչենք, արտաշնչենք, խորը շունչ քթով, արտաշունչ։ Գնացինք, բարձրացնում ենք վերև 3, 2, 1, իջացնում ենք 3, 2, 1, իջացնում ենք, կատարում ենք զսպանակներ 3 հաշիվ։ 3, 2, 1, իջացնում ենք, շարունակում ենք նույն ձև։ Արդեն լավ զգում ենք ոտքերի մկանները և նստամկանը։ Արդեն քիչ է մնացել, իմանում ենք։ Վերջինը։ Ընտիր։ Թողեցինք հանգիստ, բարձրացանք։ Մի հատ շունչ, արտաշունչ։ Իջնելու ենք ներքև չորեքթաթ դիրքի։ Հաջորդ վարժությունը ոտքը հետ ենք տանելու հերթով, մեկ աջ, մեկ ձախ, իջնում ենք արմունկների վրա, սկսում ենք աջ ոտքից։ Ինչ ենք անելու։ Ծալված ոտքը տանում ենք հետ ու ուղղում ենք, բերում ենք այստեղ, գնում ենք ձախով։ Ոտքը հետևում, ուղղում ենք, կրունկը դուրս ենք լավ տալիս, այսպես չի թաթը։ Ու սա անում ենք շունչ, արտաշնչով։ Շարունակում ենք։ Նույն բանը կատարել է անել այս դիրքում։ Եթե ձեզ հարմար լինի էլ ավելի այս դիրքում, կարող եք այս դիրքում ևս անել։ Մնացել է քիչ, շարունակում ենք շունչ, արտաշնչով հետ, շունչ, Շունչ, արտաշնչով հետ։ Հոյակա։ Շունչ, արտաշնչով թուլանում ենք եւ վերջի վարժությունը մեր կատարելու ենք աթոռ կոչվող վարժությունը, երբ մենք հենվում ենք որևէ պատի, ոտքերը 90 աստիճան թողնելով, կարծես նստած ենք աթոռին, բայց հենված ենք պատի։ Այստեղ մնում ենք ուղիղ մեջքով, գնացինք 40 վայրկյան։ Շնչում ենք, ոտքերը ամուր, երկու ոտնաթաթերը հատակին են, մեջքը ուղիղ, որովհետեւ մկանները լարված են, ոտքերի մկանները նույնպես։ Մնում ենք այստեղ, խորը շունչ, արտաշունչ, խորը շունչ, արտաշնչում ենք, մնացել է կեսից ավելի քիչ։ Բայց կարող է առաջ լինել, կարող է ներքև լինել, բայց ոչ մի դեպքում հետ ու վերև։ Դիմանում ենք, հոյակապ թողեցի, հանգստանում ենք, խորը շունչ, արտաշունչ, խորը շունչ, արտաշունչ, պատրաստում ենք երկրորդ շրջանին, կատարում ենք կքանիստ կրկին, ներքևում ստոպով մնում ենք 3 վայրկյան ու բարձրանում ենք, հաշվում ենք մեր մեջ, 3, 2, 1։ Շարունակում ենք, ցույց եմ տալիս կողքից, նստատեղը մի փոքր հետ ենք գցում, կարծես նստում ենք, ուզում ենք նստել աթոռին ու բարձրանալ։ Մնացել է քիչ, դիմանում ենք։ Այստեղ շատ կարևոր է, որ կրունկները չկտրվեն հատակից։ Եվ վերջինը։ Ընտիր, թողեցինք հանգիստ, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ։ Հաջորդ վարժությունը կքանիստ հետ քայլով, կրկին հերթով ոտքերով ենք կատարելու, մեկ աջով, մեկ ձախով, ձեռքերը դիմացով, մի փոքր մեջքը կռանում է ու այստեղից քայլ ենք անում դեպի հետ, գնացինք։ Հայացքը շարժման հետ, մեկ առաջ, մեկ ներքև, գլուխը հետ չենք գցում։ Մնացել է կեսից քիչ։ Շատ կարևոր է, որ բարձրանալիս զգաք, որ դիմացի ոտքի կրունկը հերում եք հատակին, նոր եք բարձրանում այստեղ։ Որպեսզի աշխատեն ավելի շատ նստամկանները։ Թողեցինք։ Խորը շունչ, արտաշունչ, խորը շունչ, արտաշունչ։ Հիշում ենք ներքև կամուրջը կատարելու։ Ոտքերը ծալված, ձեռքերը կողերով, գնացինք վերևում ստոպերով, վերև 3, 2, 1, իջանք։ Նորից կրունկները հերում ենք հատակին, նստատեղը բարձրացնում ենք, վերև իջեցնում ենք, շարունակում ենք։ Մնացել է կեսից քիչ։ Վերջինը, Մնում ենք այս դիրքում, շնչում ենք, խորը շունչ քթով, բերանով արտաշունչ, կատարել ենք նույն վարժությունը, պարզապես վերևում 3 հաշիվ զսպանակով, պատրաստ։ Բարձրացնել ենք տազը վերև, 3 հաշիվ զսպանակենք և իջեցնենք ներքև, գնացինք, 3, 2, 1, իջեցրինք տազը, 3, 2, 1, իջեցրինք տազը, շարունակում ենք, մնացել է կեսից քիչ, 3, 2, 1, իջեցրինք։ Կրունկները հեռու ենք հատակին, նստած ենք հեռու։ Վերջինը, ընտիր, թողեցինք հանգիստ, բարձրանում ենք, հաջորդ վարժությունը չորեքթաթ դիրքում ոտքի հետ տանում։ Տեղավորվում ենք արդեն։ Այս անգամ եւս եկեք կատարենք արմունկների վրա։ Ծնկները նստատեղի տակ, գնացինք, սկսում ենք աջ ոտքից, ոտքը ուղղում ենք, կրունկը դեպի դուրս։ Գնացինք մյուս ոտքը։ Ոտքերը պետք է լինեն ձգված դիրքում, որպեսզի մկանները աշխատեն։ Ոտքերը թույլ չենք թողնում։ Լավ ձգում ենք կրունկները դեպի դուրս։ Վերջինը։ Թողեցինք հանգիստ շունչ։ Արտաշունչ։ Եվ վերջի վարժությունը աթոռը պատի մոտ։ Ոտքերը 90 աստիճան հատակի համեմատ։ Նստում ենք, կարծես նստած ենք աթոռի մեջ, հենում ենք պատին, ձեռքերը ազդրերի վրա։ Մնում ենք ուղիղ դիրքում, 40 վայրկյան։ Այս ընթացքում շնչում ենք, չենք մոռանում մեր լավ տրամադրության մասին։ Զգում ենք արդեն ոնց են լարվում ոտքերի մկանները, ազդրերի, նստամկանները։ Փորձում ենք չհանձնվել և մնալ դիրքում, պահել դիրքը։ Մնացել է կեսից քիչ, որովայնի մկանները լարված են, ուսերը հետ, մեջքը ուղիղ։ Խորը շունչ, արտաշունչ։ Հոյակապ, ավարտեցինք։ Հանգստանում ենք, ոտքերը թուլացնում ենք, խորը շունչ, արտաշունչ։ Գնացինք երրորդ շրջանը։ Իջնում ենք, բարձրանում ենք, իջնում ենք երեք հաշիվ ստոպով, բարձրանում ենք։ Բարձրացանք։ Շունչ, արտաշունչով բարձրացանք։ Նստատեղը լավ հրում ենք հետ։ Ցույց եմ տալիս կողքից։ Վերջին։ Թողեցինք հանգիստ շունչ, արտաշունչ, խորը շունչ, արտաշունչ, քարագլուխները արդեն լարվել են, ազդրի հետևի հատվածը նույնպես, նստամկանը նույնպես։ Կատարել ենք հետ քայլով գքանիստ, պատրաստ, ոտքերը լայն, գնացինք ձախ ոտքից, հետ քայլ, իջանք։ Մնացել է կեսից քիչ, շարունակում ենք, կրունկը լավ հրում ենք հատակին, նոր բարձրանում։ Շունչ, արտաշունչով վերև։ Վերջին։ Հոյակապ, հանգստացանք, շունչ, արտաշունչ։ Չենք մոռանում լավ տրամադրության մասին։ Պառկում ենք հատակին, ոտքերը կիսածալված, կատարել ենք նստամկանի կամուրջ։ Ձեռքերը կողերով, երեք հաշիվ վերևում ստոպով։ Գնացինք վերև, պահեցինք երեք հաշիվ, իջեցրինք։ Նորից։ Շարունակում ենք։ Երեք, երկու, մեկ, իջեցրինք։ Վերջինը։ Ընտիր։ Հիմա կատարել ենք նույն վարժությունը, վեր չենք կենում, պարզապես վերևում երեք հաշիվ զսպանակով։ Պատրաստ։ Բարձրացնում ենք տազը վերև, 3 հաշիվ զսպանակում ենք և իջեցնում ենք ներքև։ Սկսեցինք։ 3, 2, 1, իջեցնում ենք նորից։ Որքան հնարավոր է վերև ենք բարձրացնում, որպեսզի էլ ավելի լավ զգանք մկանների աշխատանքը։ Շարունակում ենք։ Վարժությունները կատարում ենք հանգիստ տեմպով, ոնց որ կտեսնեք, հոլովակում չենք շտապում, որպեսզի էֆեկտը լինի էլ ավելի լավը։ Շատ ճիշտ, շարունակում ենք։ Վերջինը։ Թողեցինք հանգիստ, խորը շունչ, արտաշնչով բարձրանում ենք, ընդունում ենք չորեքթաթ դիրք և կատարում ենք հաջորդ վարժությունը։ Կրկին արմունկների վրա, կարող ենք կատարել նաև ափերի վրա։ Սկսելու ենք աջ ոտքից, կրունկը դեպի դուրս, ոտքը ուղղելու ենք դեպի հետ, գնացինք։ Բարձրացնելու ենք այնքան, մինչև որ մեր գոտկատեղը չշարժվի։ Այս սենց չենք անելու։ Ոտքը բարձրացնում ենք այնքան, որ մեր գոտկատեղը չշարժվի։ Մնացել է կեսից քիչ։ Եթե վերևի դիրքում կզգաք լարվածություն ափերի վրա, գոտկատեղի հատվածում, ապա ցանկալի է, որ դուք վարժությունը կատարեք հենց արմունկների վրա, որպեսզի ձեր գոտկատեղը չցավա։ Եվ կատարենք վերջին վարժությունը։ Չենք հանձնվում, դիմանում ենք, մեր երրորդ շրջանի վերջին վարժությունն է։ Խորը շունչ, արտաշունչ։ Մնում ենք դիրքում։ Մեր քարագլուխ մկանները արդեն լարված են, ոտքերի մկանները, զգում ենք նաև ազդրերը ու նստամկանները։ Ուսերը հետ, կուրծքը առաջ, մեջքը ուղիղ, որովայնի մկանները լարված։ Խորը շունչ, արտաշունչ։ Մնացել է կեսից քիչ, դիմանում ենք։ Չենք հանձնվում։ Հոյակապ։ Ապրենք այսօրվա համար այսքանը, կհանդիպենք մյուս մարզման։ Հաջողություն։